Երկրին այսօրի հարցազրույցների ժամին այսօր անդրադառնանք Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի ամենամյա միջոցառմանը, որին այդ երկրի իշխանական վերնախավն է մասնակցել։ Այժմ Փարիզի հետ տեսակապի միջոցով մենք կզրուցենք Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանի հետ։ Բարի երեկո, պարոն Փափազյան։ Բարև ձեզ։ Նախ նշեք, թե ինչ ակնկալիք ունեք այս միջոցառումից այս տարի։ Գիտեք, ամեն տարի ուրեմն CCF-ը կազմակերպեի այս ընթրիկը, որոն ընթացքին սովորաբար նախագահ, հարաբերության նախագահ ներգաղլա, նախարարներ, պատգամավորներ, ուրեմն հասարակական կազմակերպություններու նախագահներ, կաուտներու նախագահներ, մեծ լրագրողներ, պաստապաններ, այսինքն այդ բոլոր հյուրերը, որոն առջև մենք շահունինք մեր տադը պաշտպանել և բարձրացնել մեր հարցերը լանգաբված Հայաստանի, Արցախի, Հայտադի, Թուրքիո և Ադրբեջանի։ Ուրեմն այս դարի լավագույն ձևով պատրաստեցինք նախագահ Մակրոնին հետ այս ժամադրությունը և համոզեցինք, որ լա Արցախի հարցով կամ Թուրքիո հետ հարաբերություններու հարցով կամ նաև ուրացման հարցով, նեգացիոնիզմի հարցով պետք է, որ Ֆրանսան առաջնություններ արձանագրեր և պրոհայկական հստակ լուրջ ուրեմն դիրքորոշում ունենար։ Աշխատեցանք բավական և գտնում ենք, որ այսօր բավարարված ենք, որովհետև այն հանրային երկխոսությունը, որ ունեցանք երեկ նախագահ Մակրոնին հետ, արդյունաբեր եղած է։ Օրինակ դա, Արցախի շուրջ գիտեք, որ Ֆրանսայի մեջ ուրեմն պայմանագիրները ստորագրված են քաղաքապետներու հետ և Արցախի քաղաքապետներու հետ նաև, 13 պայմանագիր։ Եվ որովհետև Արցախը ջանջտված չէ միջազգային ընտանիքի կողմէ, իրավունքի հարց կա հոս, այսինքն թույլ չի դրվիր, որ պաշտոնական համաձայնագիրներ ուրեմն ստորագրվին։ Մենք պայքարեցինք, որպեսզի դեղի չունենան այդ դատավարությունները, 4 բարակային տեղ ունեցած են և մեր այսինքն համագիր քաղաքապետները գոշնցուցած են։ Մենք բանջեցինք Մակրոնին, որ գեցնե ասի գա, որովհետև կառավարությունն է, որ դանի դեպի տադ, այսինքն այդ քաղաքապետները։ Ուրեմն մենք ջնջում պանիցուցինք, պայքարեցինք, աշխատեցանք, հանդիպումներ ունեցանք, բացատրեցինք, որ այս ձևով Ֆրանսան գաբահովե Ադրբեջանի շահերը, ինչ որ բնական չէ, տարբեր պատճառներով բնական չէ։ Ուրեմն ինքը համաձայնվեցա, որ պիտի գեցնե ասի գա, այսինքն հրանք պիտի դա ուրեմն նահանգապետներուն, որ չտանեն դեպի տադ, այսինքն այդ քաղաքները, որ ստորացեցին։ Ասի գա առաջին հաջողություն մնե։ Երկրորդ, ինքը Արցախի նկատմամբ ուրեմն հստակորեն մեզ եսա, որ համաձայնենք բոլորս, որ Ադրբեջանը պետք է զիջումներ, այսինքն ունենա, պետք է զիջե, որպեսի այսինքն հարցը լուծվի։ Եվ ինքը նաև համաձայնվեցա, որ իրավական կետնի վրա նաև կնվի հանձնախումբ կյանքի գոչվի մասնակիցներով բաղկացած, մեր մասնակցությամբ նաև, հայկական կողմի մասնակցությամբ, որպեսի զորացնենք Ֆրանսայի և Արցախի հարաբերությունները մշակույթային, դնդեսական և այլն, բայց իրավական կադրի մեջ պետք է կընտնենք այդ իրավական կադրը, որ թույլ կտա այսուն աշխուժացնել գաբեր, որ գրնան լալ նաև անպաշտոն գաբեր, բայց գաբեր, որպեսի զարկանա նաև Արցախը մշակույթային կամ դնդեսական կետնիվը։ Ասի գա լուրջ մեր բայկարը եղած է մեր այս վերջին տարվա ընթացքին և գրնամ ենսել, որ կոենք։ Պարոն Փափազյան, նախագահ Մակրոնի ու Ֆրանսիայի օրենսդիր իշխանության դիրքորոշումներում մեզ հուզող հարցերի առումով որոշակի փոփոխություններ չկան և ընդհանրապես չեն էլ կարող լինել։
գնամ, բայց պետք է սահմանացություն փոխել, կամ պետք է որոշումները փոխել, նպատակը նույնը բահելով, պետք է որ ծևերը փոխենք, օրինակ մտամ, այսինքն այդ պայմանակիցները, որ ստորագրվեցան ուրեմն քաղաքներու կողմէ, Արցախի եւ Ֆրանսիայի քաղաքներու կողմէ, պրոբլեմ կստեղծի։ Երբ որ Լիոնի նահանգի շրջանի նախական Լորան Վոկյեն գնաց Հայաստան, ինքը ուզեց մասնակցել այս Արցախ-Ֆրանսա հարաբերություններուն, ուրեմն ստորագրեց բարեկամական պայմանակիրմը, տեքստը միայն ուրեմն Արցախի արդակին գործոս նախարարի հետ։ Ինչ որ քաղաքական օրենքն ասին մեծ կարևորություն, մենք առաջարկեցինք, որ Մարսեի ապակա քաղաքապետը նույնն ունի, Փարիզի քաղաքապետը նույնն ունի, որպեսզի նաև միջազգային ձևով, այսինքն Արցախը ուրեմն պրոգրեսներ արձանագրի։ Դուք նշեցիք Ֆրանսիայում գործող հայկական կազմակերպությունների ներկայիս նպատակներից մեկը, ընդհանուր առմամբ ներկայում ինչ նպատակներ են այս կազմակերպությունները իրենց առջև դրել եւ որքանով է տվյալ նպատակների ծրագրերի իրականացման գործընթացում ներգրավում Ֆրանսիայի թե կենտրոնական թե տեղական իշխանությունները։ Ուրեմն երկրորդ նպատակը, որ դրած էինք այս ընթրիքի ժամանակ, այն էր, որ նախագահ Մակրոնը որոշում արժներ, որ ետ բանալ ուրացման թեմ օրենքը, որ գիտեք երկու անգամ կվերգվեցավ խորհրդարանի կողմէ և սենատի կողմէ, առաջին անգամը 2012-ի, և երկրորդ անգամը, երբ որ նախագահ Հոլանդը ինքը խոստացած էր ինքը իբրև կառավարություն դնել այդ հարցը, խոստումը հարկեց, դրավ 2016-ին, կվերգվեցավ Գրգին, թե ազգային ժողովի կողմէ, թե սենատի կողմէ, բայց երկրորդ անգամ լալով, ուրեմն սահմանադրական խորհուրդը տեղանեց այս որոշումը։ Ուրեմն մենք հարցում ուղեցինք նախագահ Մակրոնին երեկ, ասինք որ արդյոք ընդունելի է, որ հայկական ցեղասպանության ուրացումը, այսինքն մեր ժողովի ֆրանսայի մեջ հանուն ուրեմն խոսքի ազատությանը, այսինքն երբ որ ռասիզմի թեմ օրենք մգա կամ հակասեմիտիզմի թեմ օրենք մգա, պետք է որ նաև թույլ դրվի, սահմանադրությունը թույլ տա, որ նեգացիոնիզմի թեմ, այսինքն ուրացման թեմ օրենք մգա։ Չեն գրնալ իրավունք դար Թուրքիային, որ Թուրքիան ցեղասպան երկիրն է, եւ այսինքն թույլ տան, որ մենք գործընծենք այդ պայքարը։ Ինքը խոստացավ երեկ մեր ընտրիքի ընթացքին, որ իր ուրեմն գարավարությունը ետ պիտի բանար այդ դետրագը, եւ միասին պիտի աշխատենին, որպեսզի լուծումը գտնենք, նույնի նորեն սահմանադրական լուծումը, որպեսզի իր ժամանակաշրջանի մեջ, իր մանդատի ընթացքին, ուրեմն գրգին, ուրեմն որտեգրվի նոր օրենքը, բայց ուրեմն իրավական կետի վրա սեյֆ, այսինքն ընդունելի օրենքը։ Այսինքն երկրորդ նպատակներ, որ ունեինք եւ ունեին, որ ինքը ուրեմն իր համաձայնությունը հանրային կետի վրա դարձնեց։ Պարոն Փափազյան, հասկանալի է, որ Թուրքիան իր տնտեսական շահերը ունի մեր տարածաշրջանում, այդ թվում նաև Թուրքիայի հետ հարաբերություններում, ինչպես է Փարիզը պահպանում ընդհանուր առմամբ այդ բալանսը մեզ Հայաստանին եւ հայությանը հուզող հարցերի եւ Անկարայի, պաշտոնական Անկարայի հետ շփումների միջև։ Գիտեք, լուրջ աշխատեցանք մենք, բայց ունեցանք անձը, որ մեզի շատ օգնեց։ Այդ անձը Էրդողանն է, Թուրքիո նախագահը։ Այնքան զայրահեղ է, այնքան ժողովրդավարության թեմ որոշումներ կարնե, այնքան ազատություններու թեմ որոշումներ կարնե, այնքան զայրահեղ ձևով գխոսի, որ ինքը մեզի շատ օգնեց։ Եվ այդ վեճը, որ գունեինք նախագահ Մակրոնին հետ երկու տարի վեր, որ մենք քննադատեինք Թուրքիան, Էրդողանը, Թուրք Էրդողանի ռեժիմը եւ այլն, ինքը մինչեւ անցյալ տարի այսինքն մեզի հետ համաձայն չէր, եւ հանրային ցեվով ինքը հայտարարել, որ համաձայն չէր։ Այս դարի փոխվեց, փոխեց իր
ճարախոսությունը, այսինքն ինքը ընդունեց, որ մենք իրավունք ունենք, եւ մենք ասինք իրեն, որ մենք իրավունք ունենք, այսինքն 15 տարի է, որ իրավունք ունենք, մեկ տարի չէ, որ իրավունք ունենք, այսինքն բոլոր արևմտյան այսինքն երկիրները այդ դժգարությունը ունեցան, որ հավատացին, որ Էրդողանը գտնա ժողովրդավարական երկիրը, ազատություններու երկիրը Թուրքիայում մեջտեղ բերել, բաստը դրվեցա, որ բոլորովին հակառակ է։ Ուրեմն այսօր ասեմ ցեզի բոլոր ֆրանսայի կառավարությունը, նույնիսկ արդակին գործոս նախարարությունը, որ սովորաբար պրո թուրքական քաղաքականություն գվարեր, այսօր հասկացան, որ շատ հերու գնաց Էրդողանը, և ինըբաստ մեզի, և ինըբաստ Հայաստանի շահերոնը։ Պարոն Փափազյան, այս տարի լրանում է Սևրի դաշնագրի 100 ամյակը, դուք հայտարարել եք դրան նվիրված ժողովների անցկացման նախաձեռնության մասին, այդ նախաձեռնությունը կյանք է կոչվում, թե ոչ, եթե այո, ապա ինչ շրջանակ է այն ներառելու։ Անշուշտ, այսինքն Սևրի 100 ամյակը մենք պետք է նշենք փայլուն ձևով, որովհետև քաղաքականորեն համապատասխանի մեր նպատակներուն, ուրեմն տաշնակցության բյուրոն որոշեց գազմագերբել Սևրի մեջ, Սևր քաղաքի մեջ այն գետրոնիմներս, ուր ստորագրվեցավ Սևրի տաշնակիրը, հանդիսություններ սեպտեմբերի սկիզբը, ուրեմն քանի ամիս են, հրավիրելով ֆրանսայի, բայց ոչ միայն ֆրանսայի, համայն աշխարհի ուրեմն պատասխանատուներ, որպեսի նշվի անշուշտ Սևրի 100 ամյակը, բայց նաև Սևրի կարևորությունը իբրև աբակա ծրագիրը։ Դուք նախանշել եք նաև փետրվարին Հայդատի անձնախմբերի համաժողով անցկացնել Հարինիքում, ծրագիրը արդեն պատրաստ է արդյոք, եւ որտեղ է անցկացնելու այն։ Ճիշտ է, այսինքն Հայդատի խորհրդաժողովը մտերի ունենա, պիտի սկսի Հայաստանը, ուրեմն փետրվարի 2-րդ կեսերու ընթացքին, եւ պիտի շարունակվի Արցախը, որովհետեւ մեզ համար Արցախի հարցը մաս կգազմի Հայդատի ուրեմն հետապնդման խնդրի։ Արցախը շատ կարևոր է, այսինքն մենք քանի անգամ, որ Արցախը եթե վտանգի տակ լա, եւ վտանգվի, եւ Արցախը գործընծնենք, Հայաստանը ուղղակի նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիո վտանգի տակ գլա։ Ճշվարինք մեզ համար obsession չէ Արցախը, բայց ուզեմ ասել, որ Հայաստանի համար գյանքի հարց է։ Պետք է որ անպայման ցույց տանք միջազգային ընտանիքի, որ հայությունը, համայն աշխարհի հայությունը, սփյուռքի, Հայաստանի եւ Արցախի հայությունը միասնական են, եւ դաշնակցությունը ունի այս գարույցները պաստելու համար, որ 30 երկիրներու մեջ մենք Արցախի եւ Հայաստանի զինվորներն ենք, եւ թույլ չենք դար միջազգայինորեն, որ վտանգվի թե Արցախը, թե Հայաստանը։ Անորամար գուզենք սկսիլ այս խորտաժովը Երևանի մեջ, Հայաստանի մեջ, եւ շարունակենք Ստեպանագերդի մեջ։ Մեզ համար շատ կարևոր է, եւ հայ ժողովրդի համար կարևոր է, որ այս խորտաժովը դեղի ունենա թե Հայաստան, թե Արցախ։ Պարոն Փափազյան, եւ մեր զրույցի վերջում կխնդրեմ ձեր կարճ գնահատականը տակ հայ-ֆրանսիական հարաբերությունների ներկային, ինչպիսին են այդ հարաբերությունների տեմպը հիմա, ինչ նոր հարցեր կան օրակարգում, ինչ եք դուք դիտարկում։ Գիտեք, հարաբերությունները շատ ամենաբարձր մակարդակի հարաբերություններն են, այսինքն նախագահին հետ մենք ունենք իրանի Ֆրանսո Օլանդի նախորդ նախագահի ժամանակին, այսօր ալ իրականություն է, ունենք նախագահներուն հետ քաղաքական շփումներ, մոդիկություններ, Ֆրանսուա Օլանդին հետ բարեկամություն, նաև անձնական, եւ Մակրոնին հետ ես վստահ եմ, որ այս 2.5 տարիները, որ կմնան իր մանդատի համար, փայլուն տարիներ դիտելան մեզի համար, հայության համար, Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի համար, որովհետև գտանք այն ժամպան, որ մենք կարողանանք լսելի դարձնել իր մոտ մեր բանջկները, ասինք Հայաստանի հետ, այսինքն զարգացնել դնդեսական հարաբերությունները, մշակութային հարաբերությունները, մեզ համար շատ կարևոր է
պետականության ուրեմն զորությունը Հայաստանի եւ Ֆրանսիան եթե դեր մը գրնախաղալ դո խաղա, այսինքն մենք այսինքն կաչալի ռենկը Արցախի հիմնահարցի շուրջ, դեք որ Ֆրանսիան անշուրջ համանախագահ է ուրեմն Մինսկի խմբագին եւ մենք գուղենք Ֆրանսիային որ պրո հայկական միշտ քիչ մը բահի բանակցությունների ընդացքին եւ վերջապես անշուրջ Թուրքիո հարցով, հայտադի հարցով, ցեղասպանության ճանաչման, բայց նաև այսին ուրացման դեմ պայքարի ձիրին մեջ, պետք է որ Ֆրանսիան աշխուժվելա։ Չմոռնանք, որ կարևոր նախաձեռնություն մարած է նախագահ Մակրոնը անցյալ տարի, նշելով Abril 24-ը հայ Ֆրանսիայի պաշտոնական օրացույցի մեջ իբրև հայկական ցեղասպանության օր։ Եվ գիտեք, ուզեմ հիշեցնել նաև, որ այդ աշխարհանքը, որ դարավ դաշնակցությունը եւ հայտարարի անձնախումբերը Ամերիկայի մեջ շատ մեծ անդրադարձ ունեցած են նաեւ բոլոր աշխարհի մեջ եւ նաեւ հատկապես Ֆրանսիայի մեջ, որովհետեւ մեկը չէր հավատալ, որ Ամերիկայի մեջ ջանսվեր հայկական ցեղասպանությունը եւ 30-35 դարվա կանոնավոր առօրյա աշխարհանք կի եւ բայկարի իբրև արդյունք, ուրեմն մենք կգտնանք հբարձանալ ոչ միայն հբարձանալ, բայց բոլոր աշխարհի համար, այսինքն հաջողություն մնի եւ անպայման օգտակար գտնա աբակայի համար։ Պարոն Փափազյան, շնորհակալ եմ զրույցի համար։ Հիշեցնեմ հեռուստայի տողին, որ Փարիզի հետ հեռախոսակապի միջոցով զրուցեցի Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Հոյդա բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանի հետ։